Հալելույա։ Այսօր էլ կարևոր բանի մասին եմ ուզում խոսենք իրար հետ։ Գիտեք, մենք մարդիկս Աստված մեզ ինձ է ստեղծել, որ մենք կախված ենք շատ անգամ ուրիշների ազդեցությունից։ Մենք ստեղծագործություններ չենք, որ կապ չունենք ուրիշների հետ, ոչ մեկի ազդեցության տակ չենք ընգնում, ամեն բան կախված է մեզանից։ Երբ որ մենք փոքր էինք, մենք էլի ազդեցության տակ էինք ինչ-որ մեկ։ Ես մանկապարտեզ ում եմ եղել, դաստիարակչուհին, որ գալիս էր, խոսում էր, ինչ ասում էր, մենք իր ազդեցության տակ էինք։ Հետո դպրոցում ենք ուսուցիչների ազդեցության տակ, հետո ընկերների ազդեցության տակ։ Եվ այդ ազդեցությունը շատ անգամ այնքան ուժեղ է լինում, որտեղ որոշում է մեր ապագան, մեր ճակատագիրը։ Աստու խոսքում ասում է, որ չար ընկերակցությունը ապականում է բարի վարք, ի՞նչ ընկերությունը։ Գիտեք, ընկերությունը դա ազդեցություն է։ Եթե դու ինչ-որ մեկի այդ ընկերություն ես անում, դու ազդվում ես իրանից և ինքն էլ քեզանից ազդում։ Եվ այդ ազդեցությունը որոշում է քո մտածելակերպը, որոշում է քո քայլերը։ Գիտեք, որտեղ որ ես ապրում եմ, մեր շենքում, սովորական շենք է, մեր կողմը շենքի ես մի երեսը, որտեղ որ 3-4 հատ մուտք կա, այդտեղ ապրող տղաները լրիվ ուրիշ տղաներ են, տարբերվում են այն հետևի կողմի ապրող տղաներից։ Գիտեք ինչի, որտեղ են հետևի մասում, շենքի մյուս մասում, կար մեկը, որը շատ ազդեցիկ էր, մի ժամանակ տենց հասկացողություն կար, խուլիգան էր, և ես խուլիգան տղան այդ նույն շենքի հետևի մասում ապրող տղաների վրա ազդում էր, և ես տղաները ուրիշ ձև էին, և մենք էլ ուրիշ ձև էին, և մեր կողմում կար մի հատ երաժիշտ տղա, կար մի տղա, որը գերազանց էր սովորում դպրոցում, կար տղա, որը որ ռադիոյով էր զբաղում, և մենք կամաց-կամաց ընկանք այդ ազդեցության տակ, և այս կողմի տղաները լրիվ տարբերվեցին այն մյուս կողմի տղաները։ Հետագայում այն կողմի տղաներից ոմանք բանտում հայտնվեցին, նստեցին, հետո ոմանց կրակեցին, այս կողմի տղաները, որ հիմա նայում եմ, կայացած, ընտանիքով, սիրուն, իրանց համար աշխատող և շատ ճանաչված, կան նաև մեր Հայաստանի համար, շատ ճանաչված մարդիկ են, ինչի դա տենց եղավ, գիտեք, որովհետև իրենք ընկան ինչ-որ մի ազդեցության տակ, մենք ընկանք ազդեցության տակ, մենք փոքր ժամանակ ֆոտո լաբորատորիաներում ունեինք ապարատներ, նկարում էինք, ինքներս ֆոտոներ էինք անում, երևի իմ տարիքի կամ սերունդի մարդիկ գիտեն ինչա պրայվից էլ ֆիքսաժը, մենք ինքներս էինք անում այդ նկարները թղթի վրա, լաբորատորիաներ ունենք, իսկ իրենք փողոցում ծխում էին, հետո խմում էին, ինչ-որ ռազմորկաներ էին անում, որտեղից դա եղավ, դա եղավ ճլեից, դրա կլիչկան ճլե էր, ճլեն փչացրեց բոլորին, այսինքն այս երեխեքը ընկան այդ ազդեցության տակ, լսեք, ես ուզում եմ ասեմ, որ ամեն բան հոգևոր է, և այդ հոգևոր բաները ազդում են մարդու վրա, այդ տղեն չազդեց, այլ այդ տղուն ներսում կային բաներ, որոնք որ ազդեցիկ էին այդ երեխեքի վրա, և այդ երեխեքի վրա ազդում են, և այդ երեխեքը վերցնում էին այդ ազդեցությունը, իրանք էլ էին այդպիսին դառնում։ Հոգևոր աշխարում նետրալ բան չկա, հոգևոր աշխարում ամեն բան կամ աստուց է, կամ սատանայից է, և եթե մարդը աստու ազդեցության տակ չի, ինքը հակառակորդի սատանայի ազդեցության տակ է։ Վերցրեք նայեք, ամբողջ գիրքը խոսում է ազդեցությունից, ամբողջ գիրքը խոսում է, թե ոնց է հոգևոր աշխարը ազդում մարդու վրա։ Գիտեք, որ մենք այստեղ երկրպագում ենք, փառաբանում ենք Տիրոջը, մենք ուղղակի չենք գովաբանում Աստծուն և դրանով վերջանում ամեն բան։ Երբ որ դու փառաբանում ես Աստծուն, Աստծուց մի բան է գալիս քո կյանքի մեջ, որը ազդում է, և այդ ազդեցությունը ինքը քո կյանքն է փոխում։ Ես դրա համար, երբ որ ասում եք, երկրպագենք Տիրոջը ազատության մեջ, լինենք երեխեքի պես, գիտեք, մենք քայլ ենք անում, և Աստված ազդում է մեր վրա, և ես երկրպագության մեջ եղած ազատությունը քեզ քո աշխատանքի տեղը, քո ընկերության մեջ, քո կյանքում ինքը ազդեցի կալինելու։ Աստված ազդում է քո վրա, որ դու էլ ազդես ուրիշների վրա։ Աստված ուզում է մեզանից ազդեցիկ մարդիկ սարքի։
Եսայի մարգարեության 61-րդ գլուխ 1-3, Հիսուսի մասին է գրված և հետագայում Հիսուսը էստեղը կարդում է, Ղուկաս ավետարանում, գրված է, տիրոջ հոգին ինձ վրա է, կամ տերի Օվայի հոգին ինձ վրա է, ըստ որում տերը օծել է ինձ, նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն հրատարակելու և կապյալներին արձակում։ Տիրոջ համար հրատարակելու ընդունելի տարին և վրեժխնդրության օրը մեր Աստծո համար, բոլոր սկավորներին մխիթարելու համար, Սիոնի սկավորների համար որոշելու, որ նրանց փառք տրվի մոխիրի տեղ, ուրախության յուղ տրվի սուքի տեղ, գովության պատմության տրվի հանգած սրտի տեղ, և նրանց պիտի կոչեն արդարության բերվեկտիներ, որ Տերը տնկել է իր փառավորության համար։ Իտեք Աստված ուղարկել է Սուրբ Հոգուն, որ Սուրբ Հոգին փոխարինի այն բոլոր հոգիներին մտնոլորտը, այդ դուխերը, որը որ մեր մեջ եղել է, մեր կյանքում եղել է, և Աստված ուղարկում է Սուրբ Հոգին, որ ինքը փոխարինի մյուս հոգիներին, որովհետև մենք եղել ենք այդ հոգիների ազդեցության տակ, մենք եղել ենք սուքի ազդեցության տակ, մեր կյանքում եղել է տխրություն, մեր կյանքում եղել է հանգած սիրտ, և դա ազդեցությունն է ինչ-որ մեկի։ Դուք մի պատկերացրեք, եթե մարդը հանգած է իր կյանքում, այդ իրանից է, ինքը հանգած հոգու ազդեցության տակ է։ Եվ գիտեք, Հիսուս ասում է, ես եկել եմ, որպեսի փոխեմ, և ես եկել եմ, որպեսի իմ ազդեցությունը բերեմ քո կյանքի վրա։ Ինչ է հավատքը։ Հավատքը դա ազդեցություն է։ Եվ որ դու հավատում ես Աստծուն, դա նշանակում է, որ այդ ազդեցությունը Աստծո գալիս է քո վրա հավատքի միջոցով։ Հավատքը դուր է բացում, որ թույլ ես տալիս, ասում ես, Տեր, ես ուզում եմ, որպեսի դու իմ կյանքի մեջ գործես, ես քեզանով առաջնորդվեմ, քեզանից ազդված լինեմ։ Եվ գիտեք, մարդը ինքը անոթ է, որը դատարկ է, ինչ լցնես մեջը, էդ էլ լցվելու է։ Մարդը նման է դատարկ անոթի, գիտեք, Պողոս Առաքյալը ասում է, եւ ես հողեղեն անոթների մեջ այդ գանձը Աստծո հոգին ունենք, հողեղեն անոթների մեջ։ Ասեք, շատ կարևոր է, թե դու ումից ես ազդվում։ Եթե դու Աստծուց ես ուզում ազդվես, ուրեմ Աստված քեզ կառաջնորդի։ Եթե դու ասում ես, ես գիտես, ես ոչ մեկից էլ չեմ ուզում ազդվեմ, խի ես այդպես տղա եմ, ցիպը որ ազդվեմ մեկից, ինձանից թող բոլորը ազդվեն։ Հենց լավ տղեկտել ասում են, մրսում են ինձանից, թող ինձանից ազդվեն։ Լսեք, ինչ ուզում ես արա, ով ուզում ես սեղի, ինչքան բարձր աստիճան ուզում ես սեղի, միևնույն է, դու ինչ որ մեկից էլ ազդվում ես։ Լսեք, այսօր պրեզիդենտներն են ազդվում։ Ինչքան ուզում է վարչապետը, ինչքան ուզում է իշո մի երկրի պրեզիդենտը խոսա, որ ինքը բարձր է, ինքը որոշումներ է կայացնում, էդի տենց չի, ինքը գտնվում է ինչ որ մեկի ազդեցության տակ։ Եվ հոգևոր աշխարհը ինքը ազդում է, մեր բոլոր քայլերը, մեր կյանքը կախված է այդ ազդեցությունից, թե ով է քո վրա ազդում։ Եթե մեր վրա ազդում է Աստված, մենք ուրիշ ձև ենք ապրում։ Եթե մենք թույլ ենք տալիս, որ Սուրբ Հոգին մեր վրա ազդի, մենք ուրիշ ձև ենք ապրում։ Բայց եթե մարդը Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն ունի, քուրեր եղբայրներ, եթե մենք Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն ունենք, մենք իր ազդեցության տակ չենք ընկնի։ Սուրբ Հոգին չի եկել, որպեսզի մենք լեզուներով խոսենք, Սուրբ Հոգին եկել է, որպեսզի մեր կյանքի վրա ազդի։ Ես այդ բառը այսօր շատ եմ ասելու, որ մտնի մեր սրտի մեջ, որ դու իմանաս, որ նետրալ չմնաս, հավատքը դա թույլ է տալիս, որ Սուրբ Հոգին ազդի քո վրա։ Երբ որ դու երկրպագում ես, երբ որ դու կարդում ես, երբ որ դու հիշում ես Աստծո խոսքը, ու Աստծո խոսքով ես ամ, դա նշանակում է, որ Աստված իր հոգին ազդում է քո վրա։ Եվ գրված է Ռոմեացիների 14:17-18, որովհետև Աստծո արքայությունը ուտելիք ու խմելիք չի, այլ արդարություն, խաղաղություն և ուրախություն Սուրբ Հոգով։ Կարա լինի ստեղ, չկա։ Ուրեմն ուշադիր եք, եթե ունեք գրքերը բացեք, խնդրում եմ, էսի շատ կարևոր է, եթե ունեք հեռախոսներ, ինչ որ կա ձեր ձեռքի տակ, որտեղ որ կարաք Ռոմեացիների թուղթը գտնեք, եթե տեսնում ես կողքինը չունի, ցույց տուր իր հետ, կարտացեք։
Որովհետև Աստծո արքայությունը ուտելիք ու խմելիք չի։ Ռոմեացիների 14-րդ գլուխ 17-ից 18։ Ռոմեացիների 14, 17-ից 18։ Որովհետև, գիտեք, երբ որ Աստծո խոսքը մեկնում ես, ինքը դժվար չի։ Որովհետև Աստծո արքայությունը ուտելիք ու խմելիք չի, ի՞նչ է Աստծո արքայությունը։ Արդարություն, խաղաղություն, ուրախություն Սուրբ Հոգով։ Որովհետև ով որ սրանցում Քրիստոսին ծառայում է, Աստուն հաճելի է եւ մարդկանցից գովելի։ Եթե դու ունես արդարություն, եթե դու ունես խաղաղություն եւ ունես ուրախություն, դու Աստուն հաճելի կլինես եւ մարդկանց կողմից անպայման գովելի կլինես։ Ասենք այս նախադասության մեջ ամենակարևոր բառը է արդարություն ու խաղաղություն եւ ուրախությունը չի։ Այս նախադասության մեջ ամենակարևոր բառը Սուրբ Հոգովն է։ Արդարություն Սուրբ Հոգով, խաղաղություն Սուրբ Հոգով եւ ուրախություն Սուրբ Հոգով։ Ինչ է նշանակում արդարություն Սուրբ Հոգով։ Էսի շատ կարևոր բան է։ Արդարությունը Սուրբ Հոգով դա իմացություն է, գիտելիք է, որը որ քեզ տալիս է Սուրբ Հոգին, քո սրտի մեջ, որ դու արդար ես։ Արդարությունը աշխարհում այն է, որ ես ինչ որ ասում եմ, ճիշտ եմ ասում, ինչ որ արում եմ, ճիշտ եմ անում, ես սխալ բաներ չեմ անում, ես արդար եմ դատում, իսկ Սուրբ Հոգով արդարությունը սա է, որ Սուրբ Հոգին քո ներսը ասում է, որ դու արդարացված ես, եւ եթե անգամ սխալ անես ու ապաշխարես, միևնույն է, դու արդար ես։ Եթե դու սխալ քայլեր ունես, միևնույն է, դա չի նշանակում, որ դու անարդար ես, դա քո կատեգորիան նորից պահում է արդարության վրա, որովհետև Սուրբ Հոգին է քեզ ասում, որ դու արդար ես։ Լսեք, ես ձեզ մի բան ասեմ։ Կրոնը միշտ մարդուն ասում է, որ դու մեղավոր ես։ Կրոնը միշտ ասում է, դու մեղավոր ես։ Եվ մարդիկ աղոթում են, երկար տարիներ ինքան հավատքի մեջ են, եւ ես ցավում եմ դրա մոր ու մարդը աղոթում ասում է, Տեր, ես մեղավոր եմ քո առաջ։ Եթե դու մեղք ես արել Տիրոջ առաջ, ասա, որ ես մեղք եմ գործել, բայց մեղավոր եւ արդար լինելը դա կատեգորիա է, դա ստատուս է։ Եվ երբ որ դու ասում ես, ես մեղավոր եմ քո առաջ, Տեր ասում է, ես արդարացրել եմ քեզ, դու արդար ես։ Եվ եթե մարդը չի կարողանում հասկանալ, ես գիտեք, քանի մարդու ասում ես, լսի, դու հիմա արդար ես, թե մեղավոր ես, հարցրեք քրիստոնյաներին շատակամ, մի հատ հարց տվեք, ասեք, ես քեզ ուզում եմ հատ հարց տամ, դու արդար ես, թե մեղավոր ես։ Դուք կտեսնեք, որ մարդիկ կանգ են առնում, չեն շտապում ասելու, որ ես արդար եմ։ Կարող ես ասել, ես արդար եմ։ Դա չի նշանակում, որ մենք սխալ չունենք։ Արդար լինելը դա ստատուս է։ Մեր կարգավիճակն է տենց, մենք արդարներ ենք, եւ եթե Սուրբ Հոգին չասի, որ դու արդար ես, դու չես հասկանա, որ դու արդար ես, որովհետև մեր ներսի մտքերը ցույց չի տալիս, որ մենք արդար ենք։ Մեր մտածածները ցույց չի տալիս, մեր քայլերը ցույց չի տալիս, մեր նախանձը ցույց չի տալիս, մեր ատելությունը ցույց չի տալիս, որ մենք արդար ենք։ Դու գիտեք, մենք ատելություն չունենք մեր ներսում, ունենք, բայց դա խանգարում է, որ դու արդար լինես։ Ոչ, որովհետև արդար լինելը դա կատեգորիա է։ Եվ Սուրբ Հոգին, արդարություն Սուրբ Հոգուց, այսինքն ինչ ուզում ա լինի, դու վստահ ես, որ ես Աստծուն եմ, ես արդար եմ, եւ դա Սուրբ Հոգուց է։ Մյուս բանը, որ ասում ա արդարությունից հետո, ասում ա խաղաղություն։ Լսեք, աշխարհն էլ ունի խաղաղություն, այնքան խաղաղ մարդիկ կան, այնքան դինջ մարդիկ կան, Սուրբ Հոգուց եկած խաղաղությունը, տեսեք, Սուրբ Հոգուց է գալիս, ինքը չի գալիս այս աշխարից, ինքը գալիս է Սուրբ Հոգուց, այսինքն Սուրբ Հոգին ազդում ա քո վրա, եւ քո կյանքում ի հայտ ա գալիս մի խաղաղություն, որ այս աշխարհը չի կարողանում տա։ Ինչ է նշանակում խաղաղություն Սուրբ Հոգուց։ Ստանդարտ իրավիճակների մեջ, երբ որ բոլոր մարդիկ վախի մեջ են, որովհետև պատերազմի ձայն է լուր ա գալիս, որովհետև ինֆլացիա ա լինում, չգիտեմ ընդեղ, դրամն ա բարձանում, իջնում, որովհետև աշխատանք չի սպասվում, որովհետև սով ա սպասվում, որովհետև պատերազմ աշխարհում, որովհետև մեզ վախեցնում են պատերազմներով, բայց քո ներսում
խաղաղություն կա, հանգստություն կա, որտեղից է դա, որովհետև բոլորը տագնապած են եւ դա նորմալ է համարվում, բայց դու քո համար խաղաղությունը քո պահում է քո ներս, որովհետև քո խաղաղությունը Սուրբ Հոգուց է, քո խաղաղությունը այս աշխարհի խաղաղությունը չի։ Եվ ուրախությունը, ի՞նչ է ուրախություն։ Մենք գիտեք, դժվար է ուրախությունը բաժանել երկու կատեգորիայի՝ սովորական ուրախություն եւ ուրախություն Սուրբ Հոգուց։ Ուրախություն Սուրբ Հոգուցը տարբերվում է այն ուրախությունից, որ այս աշխարհը ունի։ Որտեւ այս աշխարհը ուրախ է, երբ որ ամեն բան լավ է։ Երբ որ ֆինանսներն է լավ, երբ որ ընտանիքում ամեն լավ, ինքը ուրախ է, ասում են, «Սխես ուրախ ես, ի՞նչ լավ բան է եղել»։ Եվ մենք շատ քիչ կտեսնենք մարդիկ, որ ասես, «Ոնց ես, ասի, այդքան էլ լավ չեմ»։ Բայց ուրախը, բա ինչի՞ց վրա ես ուրախանում։ Իմ ուրախությունը Սուրբ Հոգուց է։ Դա այս աշխարհի մարդկանց ուղեղը չի մտնում։ Դրա համար շատ անգամ ասում են, «Այ մարդ, այս մարդիկ մի քիչ նորմալ չեն»։ Մի ժամանակ ասում էին, «Կտծրած են շատերին»։ Լսեք, այն ուրախությունը, որ Աստված է տալիս, այդ ուրախությունը այս աշխարհը չի կարում տա։ Այն խաղաղությունը, որ Աստված է տալիս, այդ խաղաղությունը այս աշխարհը չի կարողանում տա։ Եվ ինչի է եկել Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին եկել է, որ մենք ունենանք դա, եւ մեզ մոխրի փոխարեն ուրախություն, ցնծություն տա։ Որ մեզ սուկի փոխարեն ուրախություն տա, ինքը եկել է փոխի եւ ազդի մեր վրա։ Եթե մի ժամանակ վախն էր ազդում քո վրա, հիմա էլ ուզում է խաղաղություն ազդի քո վրա։ Լսեք, Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն չունենալը, դա արդեն տանուլ տված վիճակ է։ Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն չունենալը, դա տանուլ տված վիճակ է, որտեղ Սուրբ Հոգին եկել է, որպեսզի ինքը փոխի, աստվածային փոփոխություն տա։ Եվ Հիսուս ասում է, «Տիրոջ Հոգին իմ վրա է, ես եկել եմ, որպեսզի սուկի փոխարեն ուրախություն տամ»։ Վերջացավ, ասում է, հին ժամանակները, բացվեք, ես եկել եմ եւ ես կարող եմ ձեզ ուրախություն տամ։ Լսեք, շատ անգամ մենք անհանգստանում ենք, որ չենք անհանգստանում, որովհետև բոլորը այդ իրավիճակում պետք է անհանգստանան, եւ դու անհանգստանում ես, ասես, լսի, սխի եմ ես սենց, ինչի՞ եմ մեջս խաղաղ, ինչի՞ եմ ես հանգիստ, չգիտեմ, որովհետև դա Սուրբ Հոգուց է, ամեն, հալելույա, փառք Տիրոջը, ես Սուրբ Հոգին եկել եմ, որպեսզի այդ ամեն ինչը մեր կյանքում բերի, լսեք, եթե մարդիկ կարծում են, որ իրենց ուրախությունը իրենց ունեցվածքից է, իրենք սխալվում են։ Եթե մեր ուրախությունը մեր ունեցվածքից է, մեր առողջությունից է, մեր ընտանիքի մեջ եղած բարգավաճումից է, այդ ուրախությունը սովորական ուրախություն է։ Ես դեմ չեմ դրան, բայց կա ավելի մեծ ուրախություն, որ կարա փորձության ժամանակել ուրախության մեջ լինի։ Ահա Սուրբ Հոգին ինքը չի բերել սովորական ուրախություն։ Եվ որ ասում ենք, Աստու արքայությունը ուրախություն է, արդարությունը խաղաղությունը, դա սովորական չի, ես չի, որ դու ուրախ ես բոլորի պես, մի քիչ ավելի ուրախ ես, էլի։ Դու լրիվ ուրիշ ձևի ուրախ ես։ Դու ուրախ ես անգամեն ժամանակ, երբ որ բոլոր մարդիկ ուրախ չպիտի լինեն եւ չեն։ Իսկ դու ուրախ ես։ Ինչի՞։ Չգիտեմ, որովհետեւ Սուրբ Հոգին այդի քո մեջ դրել, դա գեր բնական բան է։ Լսեք, մենք կանչված ենք Աստու կողմից գեր բնական բաներ ունենալու մեր կյանքի մեջ։ Բավական ասեք, ես ուրախ եմ Փառք Տիրոջ, երբ որ քո աշխատավարձը բարձրացել են։ Դա չի մենակ, երբ որ քո աշխատավարձը չեն բարձրացել, երբ որ չգիտեմ, այնտեղ թզենին իրա բերքը չի տվել, արջարը չգիտեմ, արտում այնտեղ չի ծնել, ինչ ուզում ա լինի, եւ դու ուրախություն ունես քո մեջ, այսա է Աստված ուզում բերի քո կյանքի մեջ, որ դու կախված չլինես այս աշխարից, դու լինես ստաբիլ։ Ամեն, երբ որ գալիս ես Տիրոջ առաջ, էլ դու չես մտածում, ես ունեմ, ինչ ունեմ, դու երկրպագում ես, որտեվ քո ներսում ուրախություն կա, ոչ թե դու ինչ-որ այդ ուրախությունը անկախ ամեն ինչից է, եվ դու ունես այդ ուրախությունը, եւ եթե չունես, Սուրբ Հոգու հետ հաղորդակցվի, որ ինքը փոխանցի քեզ այդ ուրախությունը։ Ամեն, լսեք, Ադամը ոչ մի բան չուներ, ես երեք մտածել եմ, կարաք ինձ ասեք, Ադամը ինչ ուներ, սկիտրուսիկ մայկա չուներ, Ադամը ներքնաշոր չուներ, նասկի չուներ, շալվար չուներ, ավտո չուներ, դաչա չուներ, տուն չուներ, բայց ինչ ուներ, Աստծո փառքը ուներ,
ոմանք ես ներքնաշոր բարերից բան եղան, տենց չեք ասում տունը, տենց եք չէ ասում, եսի մեր տունն է, սորեք ազատ լինել ամեն։ Ադամը ոչ մի բան չուներ, նա մենակ Աստուն ուներ, և ինքը ուրախ էր, և ինքը երջանիկ էր, բայց այն ժամանակից, ինքը ուրախ էր, ինքը սկի չեր էլ մտածում, որ ես չունեմ ոչ մի բան, ինքը ոչ մի բանի կարիք չուներ, ասեք Ադամը մի բանի կարիք ուներ, ոչ, լսեք Սուրբ Հոգին եկելա, որպեսի վերականգնի կորսված փառքը, որտև գրված է, որ բոլորը մեղանչեցին և Աստծո փառքից զրկվեցին Ադամի մեջ, բոլորը մեղանչեցին և Ադամի նման Աստծո փառքից զրկվեցին, Սուրբ Հոգին եկելա, որպեսի վերադարձնի կորցրած փառքը, որպեսի ես ու դու ապրենք ոչ թե բնական աշխարհին կամ մարդկանց նորմերով, այլ ապրենք գերբնական ձևով։ Մենք ավելի շատ սովորենք խնդրել ունել, խնդրել ստանալ և ուրախանալ, քան թե չունեցածի մեջ ենք սովորում ուրախ լինել։ Եթե համաձայն ես ասա։ Եթե մենք սովորենք ուրախանալ չեղածի մեջ, մենք հզոր մարդիկ ենք։ Իսկ երբ որ եղածը կլնի, դու 10 անգամ ավելի, 100 անգամ ավելի կուրախանաս, բայց դա քեզ չի խախտի։ Գիտեք ինչ են մարդիկ ունեցվածքից խախտվում, որտեղ իրենք ստաբիլություն և ուրախություն չունեն տխրության ժամանակ։ Դրա համար երբ որ ուրախությունը գալիս է, երբ որ օրտությունը գալիս է, մարդիկ այնքան են տարվում այդ օրտությունով, որ մոռանում են ամեն բան տիրոջ մասին։ Եվ այդ փառքը չկա։ Եվ երբ որ Աստծո փառքը գալիս է քո կյանքի մեջ, դու ստաբիլ մարդ ես։ Կա շատ լավ, չկա էլի փառք տիրոջը, տենց էր ապրում Պողոս Առաքյալը։ Ամեն, հասմեր ունենամ լավ, գիտեմ ինչա ունենալ, այն չունենալն էլ գիտեմ ինչա, և ինքը ստաբիլ էր, ասեք Սուրբ Հոգին եկել է, որպեսի փոխի չեղած բաները կամ այդ հին բաները կամ այն բաները, որոնք Աստծուց չեն, փոխի նոր բաներով, Աստծո փառքով, տիրոջ Հոգին իմ վրա է, ես եկել եմ, որպեսի փոխանցեմ ձեզ, որ ձեր ներսում փոփոխություն լինի։ Ասեք, ինչի մարդը չի փոխվում, գիտեք ինչի, որտև Աստծո փառքի մեջ չի, դրա համար չի փոխվում։ Եկեղեցին, որտեղ Սուրբ Հոգու մասին չի խոսվում, այդ եկեղեցու մարդիկ փոփոխություն չեն ունենա իրանց կյանքի մեջ, հավատացեք ինձ, կարան օրենքի տակ մտնեն, ինչու մի բան անեն, չանեն, բայց այդ ուրախությունը, որ ներսից է բխում փորձությունների ժամանակ, դա գալիս է միայն Սուրբ Հոգուց։ Դուք ասես հորից չի գալիս, հորից էլ է, Հիսուսից էլ է, բայց տրվում է Սուրբ Հոգու միջոցով, Սուրբ Հոգին է եկել, որպեսի փոխի ինքը։ Ամեն։ Լսեք, ես հիշում եմ 92 թվականը, երբ որ ես ապաշխարել եմ 93 թվականը, 93 թվականին, 2 թվականին, 4 թվականին, ոչ մի բան չկար, լույս չկար, ով ապրել է ժամանակ դեր, որ լույս չկար, լույսը 24 ժամվա մեջ 2 ժամ էին տալիս, ի՞նչ է, լույս չկար, գազ չկար, տաք ջուր չկար, տաք ջուր չկար, այլ ասկի ջուր էլ չկար, ցախ չկար, վառելիք չկար, բենզին չկար, բենզին չկար, բայց մենք ուրախ էինք, կարտոֆիլ էինք դնում փեջի վրա, 10 ձևի ռեցեպտ գիտեինք այդ կարտոֆիլը փեջի վրա, ասենք մենք ուրախ էինք, որովհետև Աստծո փառքը ունեինք, մեզ ոչ մի բան պետք չէր, մեզ ընդամենը պետք էր գիրքը և Աստծո փառքը, ուրիշ բան պետք չէր, հավատացեք, և անցավ այդ ժամանակները, լսեք, ժամանակները անցան, դժվար ժամանակների հետ Աստծո փառքն է գալիս, գիտեք, երբ որ դժվարություն ալու մարդը փնտրում է տիրոջ փառքը, երբ որ ամեն բան լայն, գիտեք, ես օրվա եկեղեցիներ, ռեալ եմ ասում ձեզ, ես մեր ընտանիքն է, ես մեզ էլ հետ եմ ասում, ես օրվա եկեղեցիները կիրակնորյա եկեղեցիներ են, շատերը կիրակնորյա եկեղեցիներ են, այսինքն կիրակի օրը ինչ որ անում ենք, ստեղ անում ենք, հետո գնում ենք տուն, անցնում ենք մեր կյանքին, բայց լսեք, Սուրբ Հոգին չի եկել կիրակի օրվա համար, Սուրբ Հոգին եկել է ամեն օր ինչ որ մի բան փոխի քո մեջ, և փոխելու համար դու պետք է հաղորդակցվես Սուրբ Հոգու հետ, այսօր հավատքը փոխվել է արդեն ամբողջությամբ, լսեք, Սուրբ Հոգու կարիքը կարտես չկա, որտեղ տեսեք եվրոպաներում, Սուրբ Հոգու կարիքը չունեն, իրենք ամեն ինչ ունեն, իրենց ոչ մի բան պետք չի, բայց մեզ Սուրբ Հոգին է պետք, որ
դժվար ժամանակ էլի ուրախ լինենք, որ մենք ստաբիլ լինենք, եւ գրված է, եւ դա Աստուն հաճելի է, եւ գովելի է մարդկանց ուղղմամբ։ Ասենք ես ուղղակի քարոշ չեմ անում քարոզելու համար, դա ռեալ է։ Դուք ասես, իսկ դու զգացել ես էդի։ Լսեք, իմ կողքը լիքը մարդիկ կան, ես չեմ ասում, որ ես իմ ով եմ, բայց այդ Աստծո փառքը, այդ շնորհքը, այդ Աստծո պարգևը Աստված ինձ տվել է, որովհետև ես սիրում եմ Սուրբ Հոգու ներկայությունը։ Ես ուզում եմ իր այդ հաղորդակցվեմ, ես փնտրում եմ Սուրբ Հոգու ներկայությունը։ Ինքը հերու չի, Աստված իր հոգին մեր մեջ ա դրել, լսեք, ինքը հերու չի, մեր մեջ ա բնակվում։ Եվ Սուրբ Հոգին շատ անգամ գալիս է մեր կյանքի մեջ, ու մենք իրան կանգնացնում ենք, ասում ենք, դու ընդեղ նստի, կիրակի օրը կգաս։ Հենց մտնեմ կիրակի օրը եկեղեցի, կիրակի օրը դու էլ կգաս իմ հետ։ Մնացած օրերը Սուրբ Հոգին նստած սպասում է, Սուրբ Հոգին ստեղ ես, ես ստեղ եմ, ասում, բայց դու ստեղ չես։ Եվ ինքը չի եկել ուղղակի, որ մենք լեզուներով խոսենք, Սուրբ Հոգին եկել է ռեալ մեզ սարքի երջանիկ մարդիկ, Աստծո թակավորությունը ուտելիք ու խմելիք չի, այլ արդարություն, խաղաղություն և ուրախություն, որը Սուրբ Հոգու մեջ է։ Լսեք, սա ռեալ է, սա իրականություն է, քո կյանքը ամբողջությամբ կփոխվի, եթե դու Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն ունես։ Ամեն։ Երբ որ դու երկար աղոթ ես, լավ կարճ ասեմ, երբ որ ասես դու հիմա հաղորդակցությունն ունել, միշտ դժվար բան, երբ որ դու սկսես երկար աղոթել, երբ որ դու ժամանակ տաս ու երկար աղոթես, մտածես Աստծո խոսքի մասին, ամեն ինչի մեջ Աստուն տեսնես, գիտեք, կինոյի մեջ էլ կարաս Աստուն տեսնես, խոհարարության մեջ կարաս Աստուն տեսնես, ամեն տեղ ինքը կա, ինքը ամեն տեղ է։ Եվ երբ որ դու իրա հետ ես, երբ որ դու աղոթում ես, լսի, գործ ես անում, լեզուներով աղոթի, եթե մկրտված ես Սուրբ Հոգով, դու չես զգա ինչ ա կատարվում, բայց Սուրբ Հոգին քո հետ աշխատում ա, և ինչ որ մի բան քո ներսում փոխում ա մի ուրիշ բանով։ Մարդը ասում ա, ես վախ ունեմ, ես ուզում եմ հարցնեմ, ինչքան ժամանակ ես Սուրբ Հոգու հետ դուք ժամանակ անցկացնում։ Կիրակի օրը մենակ վախը չի անցնի, ես ձեզ ռեալ եմ ասում, վախը մեկ-մեկ լինում ա, որ աղոթում ես, ինչ-որ մի բան պոկվում գնում է, բայց Աստուք խոսք ասում է, երբ որ ինքը գնում է այդ չար հոգին, վախը չար հոգի է, չէ, վախի փոխարեն Աստված մեզ ուզում է տա խաղաղություն, և այդ խաղաղությունը Սուրբ Հոգու մեջ է, այդ խաղաղությունը ուրիշ տեղ չկա, այդ խաղաղությունը կիրակի օրը չի, Սուրբ Հոգու մեջ է, և ինքը ուզում է մեզ խաղաղություն տա, և երբ որ դու Սուրբ Հոգու հետ հաղորդակցվում ես, աղոթում ես, կարդում ես, ժամանակ ես տալիս, լսի, քո կյանքը փոխվում ա, որտև քո կյանքի մեջ ուրախություն ա գալիս, ուրախ մարդիկ սիրվում են բոլորի կողմից, ամեն, կասես ես ինչ անեմ, որ ուրախ լինեմ, Սուրբ Հոգու հետ հաղորդակցվի, ես այսօր առավոտ ինչ ասի, ասի, եկեք երեխեքի պես երկրպագենք տիրոջը, երեխեքի պես ազատ ենք, դա պրոբլեմ ա, եթե մարդը չի կարողանում տիրոջ առաջ երեխու պես լինի, բաց լինի, երկրպագի, ծափարի, դա ռեալ եմ ասում, դա պրոբլեմ ա, և դա պետք ա լուծվի այդ խնդիրը, ամեն, այդ խնդիրը պետք ա լուծվի, և Սուրբ Հոգին եկել ա, որպեսի փոխի, և այդ հանգած բաների տեղ ինքը կրակ տա, եթե համաձայն ես ասա, ամեն, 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 ամեն։ Ասենք Աստուք խոսքը շատ ունի օրինակներ, բայց ես ուզում եմ մի հատ մեկի վրա կանգնեմ, մի հատ թագավոր, առաջի թագավորը Իսրայելի, անունը Սավուղ էր, շատերդ կարդացել եք, գիտեք Սավուղի մասին, Սավուղը սովորական մարդ էր, սովորական մարդ, իր առավելությունը մենակ Իսրայելի հանդեպ էն էր, որ ինքը բոյով էր, և գրված է գեղեցիկ տղամարդ էր, ուրիշ ոչ մի առավելություն չուներ Սավուղը, Սավուղը ամենափոքր ցեղի ներկայացուցիչ էր, Բենյամինի ցեղից էր, Սավուղը մի հատ մարդ էր, և սովորական մարդ էր, և մարգարեն եկավ, և ասեց, և իրեն թագավոր էր, թագավոր օծեց, և գիտեք ինչ ասեց իրան, ասեց, Տերը քեզ ընտրել ա, որ քեզ թագավոր դնի ժողովրդի վրա, որ դու ազատես իր ժողովրդին, ուրեմն հիմա լսի ինչ ես անելու, Սավուղը սովորական մարդ էր, լսի հիմա ինչ ես անելու, երբ որ կգնաս քո ճանապարհին, ինչ-որ մեկը կհանդիպի ընդեղ, քեզ հաց կտա, այդ հացը կվերցնես, կուտես, հետո կտեսնես մարգարեներ, որոնք որ նվագարաններ ունեն իրանց հետ, և երբ որ իրենք սկսեն մարգարյանալ, դու էլ իրանց պես տենց արա, ոնց որ իրանք են անում,
Դու էլ տենցարա ոնց որ իրանք են անում։ Լսեք, ես ձեզ մի բան ասեմ, եթե դու օծյալ մարդ ես տեսնում, եթե դու տեսնում ես մարդ, որի կյանքը փոփոխության է ենթարկվում, դու էլ արա այն ինչ, որ ինքն անում, իրան ասա, ոնց է դի քո մոտ ստացվել։ Եվ եթե ինքը ասի, լսի, ես սենց եմ անում, սենց եմ անում, սենց եմ անում, դու էլ էդի արա, եւ օծությունը կփոխանցվի։ Եվ ասես, դու էլ էդի արա, եւ սավուղը սկսես մարգարեանալ, եւ գրվածը Սուրբ Հոգին իջավ իրա վրա, եւ ինքը ուրիշ մարդ դարավ։ Հենց տենց էլ գրածա, եւ ինքը ուրիշ մարդ դարավ։ Ինչ անշակում ուրիշ մարդ դարավ։ Ասեք, Աստուն չի հետաքրում դու փոքր ժամանակվանից ինչ ձևի ես եղել, Աստուն չի հետաքրում քո ծնողները ովքեր են եղել, որպեսզի ինքը քեզ ինչ-որ մի բան տա։ Իրան հետ չի հետաքրում, իրան մի բան է հետաքրում, որ դու թույլ տաս, որ Սուրբ Հոգին քո հետ աշխատի։ Իրան մենակ դա է պետք։ Իրան պետք չի, ովքեր են քո ծնողները, ինչքան գումար ունես, ինչքան խելոք մարդ ես դու, ինչքան իծնե հնազանդ ես, իրան էդի պետք չի, իրան պետք է Սուրբ Հոգին իշտի քո վրա, որ դու փոխվես։ Ես ձեզ ավելի բան ասեմ, շատ մարդիկ մտածում են, թե ես մարդը, ինչ-որ մի մարդ, որ հնազանդ է փոքրուց, ինքը բնությամբ խաղաղ է, էլի, ասում են, էսի տիրոջից շատ օրտնված է։ Ես դրա հետ համաձայն չեմ։ Գիտեք ինչ։ Գիտեք ինչքան շնորհքով ճակերտների մեջ կուլտուրական, հեզ, խոնար մարդիկ կան, որ եթե դուք տեսնեք իրանց մտքի ու իրանց սրտի մեջ իրանք ով են, դուք կհիասթափվեք իրանցից։ Օրդնությունը այն չի, որ մարդը իծնե, իր ընտանիքում խաղաղ են եղել, շնորհքով են եղել, իրան սովորացրել են, ճիշտ են դաստիարակել, եւ հիմա ինքը ասում է, գիտեք, ինքը օրդնված է Աստծուց։ Աստծուց օրդնվածը նա է, որ Պետրոսի պես ականջ կտրող է եղել, բայց իր կյանքի վերջում ասել է, ես արժանի չեմ տիրոջ նման խաչվելու, ինձ թարս խաչեք։ Տիրոջից օրդնվածը նա է, որ Սուրբ Հոգով է փոփոխվել, ես այսօր ձեռնոց եմ նետում։ Եվ եթե դու մտածում ես, որ ես այսօր ուրիշների նման չեմ, իմ ընտանիքում այդ մթնոլորտը չի եղել, ես փողոցում եմ մեծացել, ես մեղք եմ գործել, ես գողացել եմ, ես հարբեցող եմ, ես թմրամոլ եմ եղել, այս մարդիկ լավ մարդիկ են, ես ուր, իրանք ուր, ես այսօր քեզ մի լավ բան եմ ասում, Սուրբ Հոգին կիշտի քո վրա, դու կլինես այն, ինչ որ Աստված է ուզում, իսկ մյուս մարդիկ հլա հարցական է, ինչ իրավիճակների մեջ ով կդառնան։ Աստուն պետք չի մեր մարդկային դաստիարակությունը, դա մեզ պետք է ընդամենը այս աշխարհի համար, Աստված ուզում է փոխի, Աստված չի ուզում մեզ դաստիարակի, Աստված ուզում է քո էությունը փոխի, երբ որ Սուրբ Հոգին իջավ սավուղի վրա, սավուղը լրիվ ուրիշ մարդ դարձավ, հետո գիտեք ինչ է, սավուղը սովորական մարդ էր, հետո գալիս են սավուղի, հետո սավուղին թագավոր օծեցին, բերեցին ցեղերին կանգնացրեցին, վիճակ ա գցում, բայց Սամուելը գիտեր, որ ինքն ա թագավորը, բայց ուղղակի որ Իսրայելը հավատա, վիճակ գցեցին, ընկավ Բենյամինի ցեղի վրա, հետո ընկավ Սավուղի վրա այդ վիճակը, ասին ուր ա Սավուղը, Սավուղը ամոթից պահկվել էր կարասիների հետևը, կճուճներ էր քտե, պահկվել էր հետևը, գնացին, բռնեցին, բերեցին, ասին էսի մեր թագավորն ա, դուք տեսել եք, Քաշնազարին դրեցին թագավոր, Եվ որ դուք կարտակ կտեսնեք, Սամուել ասում է, լտեսեք ինչ տղայ է, իբր թե բոյով է, ուրիշ բան չկար մեջը, մենակ բոյով էր, փուճ մարդ, որի մեջ պետք է մտներ Սուրբ Հոգին։ Եվ մի ցեղերից մեկում գալիս են ամոնացիները, ու այդ ցեղը գալիս է, եւ թագավորն ասում է, պատերազմելու եմ ձեր հետ։ Եվ ես մարդիկ ասում են, արի մեր հետ դաշինք կապի մի պատերազմի, ես մա դաշինք կանեմ այն դեպքում, երբ որ բոլոր մարդկանց մի աշկա հանեմ, այդ ժամանակ դաշինքը, դուք պատկերացնում եք դա ինչ է, մի աշկանի մարդկանց քաղաք, ուժս, սրանք լացում են եւ այլն, խոսակցություն ընգնում է, եւ ես իրենց ավակը ասում է, 7 օր մեր ժամանակ տուր, 7 օր ժամանակ տուր մենք ես պատասխանը կտանք, եթե չկարողանանք պատերազմենք, դե ստիպված տենց էլ արա, եվ այդ երեխեքը պատկերացնեք, ծնողները երեխեքի հետ, ենի ասելա եւ կանի, Դավիթը այն ներողություն, Սավուղը այդ ժամանակ գալիս է դաշտից, վերջը հասնում է արդեն Սավուղի տերիտորիան, որտեղ որ Սավուղներ ապրում,
Սա ու գալս ես մեզ խեք լացում, ինչ ա եղել։ Բայց սենց բանա եղել, ամոնացիները ասել են, որ աշկը կհանենք մեր երեխեքի եւ այլեւ սկսում են լացել բան։ Եվ գրված է Սավուղի վրա Սուրբ Հոգին իջավ, Սավուղը վերցրեց այդ եզներին մորթեց տեղում, զոհարեց։ Եվ ասեց, ով որ հետս պատերազմ չգա այդ ամոնացիների դեմ, սաղիդ եզերը մորթելու են։ Դե մարդիկ էլ ունեցվածքը ոնց կլինի։ Մենք կգանք եւ հավաքվեցին մեծ բազմություն։ Եթե չեմ սխալվում, մոտ 330,000 մարդ հավաքվեցին պատերազմի։ Եվ գիտեք ինչ ասեցին, պատերազմը հաղթեցին, որովհետև Սուրբ Հոգին իջավ Սավուղի վրա։ Սուրբ Հոգին իջավ մեկի վրա, ով որ կարասների հետևը պահկվել էր։ Եթե այսօր դու վախ ունես քո մեջ, քեզ Սուրբ Հոգին ա պետք, լսեք, հավատքը սա կրոն չի, հավատքը ռեալ, իրական կյանք ա, փորձի այդ կյանքը և կտեսնես ինչ ա լինում։ Ես չեմ ասում Աստուն փորձի, ես ասում եմ փորձի Աստու ասածները։ Արա Աստու ասածները ու դու կտեսնես, քո կյանքը կփոխվի։ Եթե մենք սկսենք լեզուներով աղոթել երկար, գիտեք ինչ ա տեղ ունենում։ Յոն Կիչոն ասում էր, եթե դու օրը 2 ժամ լեզուներով աղոթես, դու դևեր կքշես։ Ինքը իրան փոխվում ա։ Լսեք, ուրախությունը մի բան ա, որը գալիս ա ոչ ստանդարտ իրավիճակներում, Սուրբ Հոգուց գալիս ա, և դու ինքդ զարմացած ես, ըստ է ինչ ուրախանալու բան կա, բայց ես ուրախ եմ, ես էսի չունեմ, բայց ուրախ եմ, ես վատ լուրը ասեցին, բայց իմ ներսս ուրախություն կա, լսեք, սա ուղեղից վեր ա, հավատքի կյանքը գեր բնական կյանք ա, Աստված մեզ չի կանչի, որ երբ որ մենք լավ ենք, լավ ենք, վատ ա ամեն ինչ, ուրեմն մենք վատ ենք, Աստված մեզ կանչել ա վատի մեջ լավ լինել։ Դու հավատում ես սրան։ Սա իրականություն ա, սա ռեալ բան ա, Սուրբ Հոգու մեջ ա, գրած ա, ուրախություն, արդարություն, ուրախություն, խաղաղություն, Սուրբ Հոգու մեջ ա, լսեք, այդ ամեն ինչը Սուրբ Հոգու մեջ ա, մենք ենք պատճառը, որ ուրախությունը քիչ ա, մենք ենք պատճառը, որ վախեր ունենք, մենք ենք շատ անգամ պատճառը, որովհետև մենք կիրակիից, ես իրենի քուր երեխաներ, թույլ տվեք այսօր ազատ խոսել, մենք կիրակիից կիրակի ենք եկեղեցի գալիս, և մեր կարիքները ավելի շատ ա, իսկ Ադամը ոչ մի բանի պրոբլեմ չուներ, ոչ մի բանի կարիք չուներ, Պողոս առաքյալը բանտում նստած, ոտերը կապած էր, դրած էր կոճղի մեջ, և ինքը փառաբանում էր Աստծուն, բարձր երգում էր, պատերը փլվեցին, որովհետև Սուրբ Հոգին շարժվեց։ Լսեք, շատերիս կյանքում կարող ա հիմա այնքան նեղված ենք, բանտի պես ա։ Մենք էստեղ չգիտենք ով ինչ ունի, մենք էստեղ չգիտենք ընտանիքներում ինչ ա կատարվում, մենք երասում ենք ոնց ես, ասում ա փառք Աստծո, լավ եմ, ամեն մեկը չի ասում ինչ վիճակա, բայց ես այսօր մի բան եմ ասում, եթե չես ուզում մարդկանց էլ պատմես, ասի Աստծուն ասա, և գիտեք Սուրբ Հոգին ինչ ասելու, ասում ա թող գամ քո կյանքի մեջ, դուք ասես խի դու իմ կյանքի մեջ չես, ես քո կյանքի մեջ եմ, բայց հաղորդակցություն չունեմ, դու ինձ բանի տեղ չես դնում։ Սուրբ Հոգին, եթե դու իր հետ չես աղոթում, չես խոսում, ինքը մի տեղ հանգիստ նստած ա, ես չեմ ասում ինքը գնում ա, բայց լսեք, ի՞նչն ա գնում, Սուրբ Հոգին չի գնում, բայց այն Սուրբ Հոգու բերածը, որ Աստված բերում ա մարդու կյանքի մեջ, այդի գնում ա, ուրախությունը կարա գնա, հավատացյալը ուրախություն ունի, բայց այդ ուրախությունը կարա գնա, խաղաղություն ունի, բայց այդ խաղաղությունը կարա գնա, արդարության զգացողություն ունի, և ինչ-որ մի որոշ ժամանակ հետո ինքը նորից իրան մեղավոր ազգում։ Սուրբ Հոգին չի գնացել, ուշադիր եղի, Սուրբ Հոգին չի գնացել, բայց այդ Սուրբ Հոգու բերած բաներն են գնացել, որովհետև երբ որ գրված ա, որ Դևը դուրս ա գալիս, կամ այդ չար բաները, որ դուրս ա գալիս մարդու կյանքից, ինքը գնում պտտվում հետ ա գալիս, և երբ որ գալիս ա, տեսնում ա տեղ չկա լիքը լցրած, Սուրբ Հոգու ներկայությունը, Աստծո փառքը տան մեջ չկա, ինքը նորից հետ ա գալիս, լսեք, դա Դևերի մասին չի, դա հոգու մասին ա, այսինքն այդ մթնոլորտի մասին ա, դա վախի մասին ա, դա տխրության մասին ա, տխրությունը հետ ա գալիս։ Քանի քրիստոնյա եք տեսել, որ սկզբից ուրախ են եղել, որոշ ժամանակ հետո հանգել են, գիտեք ինչի, որտեղ Սուրբ Հոգու այդ հաղորդակցությունը կտրվել ա, այդ ա պատճառը, ուրիշ պատճառ չկա, գիտեք, Սավուղը սկզբից լավ սկսեց, հետո սկսեց չլսել Աստծուն,
Իրան ասացին, «Սենց կանես, ինքը չարեց»։ Իրան ասացին, «Թագավորին կամ մտնես այս քաղաքը, ամաղեկացիներին կկոտորես»։ Ինքը բռնեց այդ թագավորին, կենթանի թողեց, «Բա Տեր Աստված, բա որս թագավոր այլի թողնա, մեկ-մեկ հետը նարդի բան եմ խաղում, մերոնք կարտ մարդ չեն խաղում, զատո ես իր այդ մի քիչ նարդի մարդիկ խաղամ»։ Թող մնա էլի ասեց, խնդիր չկա, ինչ կա տեղ, հետո այդ արջարները, բաները, լավերը ջոգեցի, մենք կուտենք, էլի խիտանենք, թափենք, լսեց, ասաց, «Այսօր, լսի ինչ եմ ասում, այսօր», ասեց Սամուելը, «վերջացավ քո թագավորությունը. Դու արդեն լրիվ փոխվել ես, դու արդեն չլսեցիր, դու արդեն սկսեցիր թագավորել»։ Եվ Պողոս Առաքյալը ասում, «Արդեն թագավորեցիք, արդեն լավ եք, Երանի թե իսկականից թագավորեք, մենք էլ մի քիչ ձեր հետ օգտվեինք այդ ամեն ինչից»։ Լսեք, ժամանակից շուտ պետք չի հանգստանալ, ժամանակից շուտ պետք չի թագավորել, ժամանակից շուտ պետք չի անցնել նորմալ կյանքի։ Ես նորմալ կյանքով ենք ապրում, լսի, մենք պետք է ապրենք ոչ նորմալ կյանքով, այլ գերբնական կյանքով։ Ամեն։ Որ երբ որ մենք լիքը Աստված մեզ օրտնի, օրտություն ունենանք, չթողենք Աստծուն, եւ երբ որ կարիք ունենանք, էլի ուրախությունը մեր հետ ունի։ Լսեք, սա ռեալ է, կողքինի տասա, սա ռեալ է, ռեալ է, ցավը տանեմ, ասա, ռեալ է, հայրեն ասա, ասա, ցավը տանեմ, էսի ռեալ է, սա իրականություն է, սա ճշմարտություն է, սա ճշմարտություն է։ Լսեք, մենք էլի նայում ենք, ահա, հա, եղավ, դե լավ, գնացինք։ Լսեք, սա ճշմարտություն, ի՞նչ ես ուզում։ Ես քեզ հարց եմ տալիս, քեզ ինչի՞ ապես սուր փոքին։ Կներես, ես այսօր թույլ տվեք տնավարի խոսամ, որպես երեխեքիս հետ եմ խոսում։ Քեզ պետք է սուր փոքին։ Դու ասես, «Հա, ինձ պետք է»։ Ես քեզ հարց եմ տալիս, ինչի՞ տա պետք։ Ռեալ եմ ասում, ինչի՞ տա պետք սուր փոքին։ Դե, գիտես ինչ, լավ է էլի, թող լինի էլի, ասենք, թող լինի, չի խանգարի, հա ենք, չէ՞, ասում, թող լինի, չի խանգարի։ Ես հարցնում եմ, ինքդ քեզ հարցրու, ինչի՞ տա պետք սուր փոքին։ Դե դուք ասես, մեկ-մեկ լեզուներով ենք խոսում, ցույց ենք տալիս, որ ունենք, ալաբալա, մեկը կար սենց էր ասում, լեմատ առավոտը հելում, ասում, փորձում եմ, «Արա բա շեթակրում մամա, չէ, լավ է, մեջ սա, մեջ սա»։ Ու գնաց գործի, վсё, վերջացավ։ Ենք անոր մեջնա։ Այսի սուր փոքին իմաստ չունի ունենալ, եթե դու իրան չես օգտագործում։ Փողը իմաստ չունի ունենալ, եթե դու իրան չես ծախսում։ Ինչ իմաստ ունի, փողը վերցնես, դնես գրպանդ ու իրան չծախսես։ Դե գիտես ինչ, լավ է էլի, զատո ինձ վստահ եմ զգում։ Վստահ ես զգում, բայց դու չես ծախսում եւ չես օգտվում, եւ Սուրբ Հոգին ինչի՞ տա պետք։ Այսօրվա երևի քարոզնա, ինչի՞ տա պետք Սուրբ Հոգին։ Լսեք, ժամանակ կգա, որ մեզի մեկը բզի։ Երբ է գալու այդ ժամանակը, որ գրածա, ով որ քնածա, թո արթուն մնացեք, արթուն մնացեք։ Այսինքն նշանակում է մի քնի, որովհետև օրերը դժվար են, ժամանակները դժվար են։ Եսը մեծ պատերազմի լուր ենք լսում, մի բան խառնվում ենք իրար, մարդիկ, գիտեք, մեզ պետք է ստաբիլ լինել։ Եվ այդ ստաբիլությունը տիրոջից է։ Եվ Սավուղը շատ վատ վերջացրեց։ Այդ նույն տղեն, որի վրա Սուրբ Հոգին գալիս էր, հիմա սկսեց ընկնել դևերի ազդեցության տակ։ Դավիթը փեսեն նստած անդեղ, հաղթություն է բերել իրան։ Ամեն իր ծառայի պես ծառայում է իրան, հավատարիմ իր գեներալներից մեկն է, նստածս նայմա Դավիթին, էլ արդեն ուրիշ բան է մտածում, «Ա, դու իմ թագավորությունը վերցնելու ես»։ Միտք է գալիս իրան, միտք։ Գիտեք, Սատանան միտք է բերում, այդ մտքերից կարանք մենք հասկանանք, ով է ուզում մեր վրա ազդի, ինքը ազդում է մեր միտք վերով։ «Ա, ես քեզ սպանեմ»։ Մեկ է միտքը տարես, հլեմ հատ վերցրու այդ նիզակը, խփի մխի պատին, ես էլ լսում ա ձայնը, բայց մի ժամանակ Աստծո ձայնն էր լսում ինքը։ Գիտեք, քանի Աստծո մարդիկ, որոնք քարոզել են, որոնք ավետարանիչ են եղել, իրենց կյանքը ավարտել են վերջում լսելով հակառակորդի ձայնը եւ անելով իր կամքը, որտեղ չեն մնացել Սուրբ Հոգու մեջ, որտեղ թուլացել են, որտեղ դարձրել են եկեղեցին կիրակյորվա եկեղեցի, կիրակից կիրակի։ Լսեք, այսօր միգուցե սթափության օրը, այսօր սթափության օրը, եւ վերցնում էր նիզակը, շպրտում էր Դավիթի վրա, որովհետեւ գրված է, ինքը չար հոգու ազդեցության տակ էր, էլ Սուրբ Հոգու ազդեցության տակ չէր, որովհետեւ ինքը Սուրբ Հոգու ձայնը էլ չէր լսել։ Իսկ Դավիթ թագավոր ասում էր, «Ինչ ուզում ես արա, մենակ Սուրբ Հոգիդ իմ վրից չվերցնես»։ Որովհետև ինքը գիտեր, եթե Սուրբ Հոգին լռեց իր կյանքի մեջ, ինքը դառնալու է սովորական մարդ։ Ես չեմ ուզում դառնամ սովորական մարդ։ Ես չեմ ուզում ինձ ասեն, «Ես ի՞նչ դաստիարակված տղա ես»։ Ինձ որ ասում են, «Ի՞նչ դաստիարակություն ունեցող տղա ես»։ Ես ասում եմ, «Ես այտենց չեմ եղել, որպեսզի Աստծո փառքը երևա»։ Ամեն։
Ես չեմ ուզում լինել սովորական, ես չեմ ուզում լինել դաստիարակված տղա, ես ուզում եմ լինել փոխված մարդ։ Ու ինչքան շատ Սուրբ Հոգի դիշտի քո վրա, այնքան դու իրան նման կլինես։ Ամեն։ Փառք Տիրոջը, այդ ինչ էր Հիսուսի մեջ այդ խաչի վրա, այդ ինչ խաղաղություն էր, որ ինքս էր հայր, ների իրանց, իրանք չեն հասկանում ինչ են անում, այդ ինչ է իրան մեջ, ես ուզում եմ էտի ունենամ, այդ խաղաղությունը, և այդ խաղաղությունը տրվում է մեզ, Հիսուս ասեց, ես ձեզ եմ տալիս իմ խաղաղությունը, ոչ թե որպես ոնց որ աշխարհն է տալիս, իմ խաղաղությունը թողում եմ ձեզ, հեսա այդ խաղաղությունով խաչն եմ բարձանալու, կտեսնեք այդ խաղաղությունը ոնց է պետք գալիս կյանքի մեջ, մենք չգիտենք վաղը ինչ կլինի, ինչ դժվարություն կլինի, բայց այդ խաղաղությունը, որ հոգուց է, ինքը կպահի քեզ, ամեն մտքից վերա, ինչ ուզում են ասեն քեզ, քո սիրտը հանգիստ է, հալելույա, դա ռեալ է, դուք ասես ինձ դու դա ճաշակել ես, թույլ տվեք ասել, այո, միգուցե ավելի մեծ աստիճանի խաղաղություն կա, որ ես այսօր էլ չունեմ, բայց ես գնում եմ դեպի դա, լսեք, ես ձեզ մի հետարքիր բան ասեմ, երբ որ իմ հայրիկը մահացավ, պատկերացնում եք ինչքան դժվար բան եմ ասում, հոգևոր բան եմ ասում, էսի սովորական մարդու, անհավատ մարդու ուղեղի բան չի, ինչ որ ես ասում եմ հիմա, ամեն տեղ էլ դժվար է այսա մասին խոսալը. Երբ որ իմ պապան մահացավ, շատ վատ տեսարան էր, և ինքը գեր էր, և ինքը ընկել էր գետին, և հետս մի տղա կար, որ չէր կարող ծանր բարյան, չէր կարելի ծանր բան բարձրացնել, և պապաս 100-ից ավել էր, ինքը գեր մարդ էր, և այդ պահին ես հիշում եմ այդ պահը, որ երբ որ ինքը ընկավ, սենց ինֆակտ խփեց էլի, այդ ոնց են ասում, այդ ապշիրնի տենց ինֆակտ խփեց իրան, ու ինքը ընկավ ու մահացավ, ու այդ պահին չեք պատկերացնի ինչ եղավ իմ ներսում, ոնց որ եմ, որ ասում սիրտս ներքև իջավ, ես իմ կյանքում շատ քիչ է եղել տենց վատ օրեր, որ տենց զգացմունքներ եմ ունեցել ես, շատ վատ զգացողություններ մի անգամ ես, և ես հենց նայեցի ու նայում եմ այդ պատկերը, ներսս կպել է, դենդեղ պարզա մաման է, անդեղ լացում է, և այլ, և այլ, ահավոր վիճակ է, և ինքը չեմ կարողանում իրան բարձրացնեմ գոնե, մեկ էլ հանկարծ, Աստված վկայա, իմ խիճը ինձ ասում է, որ ես ճիշտ եմ ասում, իմ խճմտանքը ինձ վկա, հանկարծ, որտեղից եկավ, մի հատ խաղաղություն եկավ իմ մեջ, ոչ թե խաղաղություն այլ, որ այդ բանը գնաց, այլ այդ խաղաղության հետ միասին, հիմա ես բառը ասեմ, կասեք երևի գժվել է, ինքը իր հետ բերեց մի հատ գեր բնական ուրախություն, որը որ ավելի ուժեղ էր, քան թե տխրությունը, հիմա ես այդ բառը դժվար է ինձ ասել, հավատացեք, ասում սա անհավատ մարդու ուղեղի բան չի, և մի հատ բան եկավ, խաղաղություն եկավ, որի հետ խառը կար, խառնված կար, ինչ-որ ուրախություն, և ես նայում եմ, ասում ես ինչ եղավ ինձ հետ, ես նայում եմ այդ տխրությունը, այդ սուկը փոխվեց, այդ մոխիրը փոխվեց ուրախություն, ոչ թե ուրախություն իրավիճակից, այլ ուրախություն, որը ներսից է, ես չեմ տեսնում, պապաս երկինքա գնաց է, հանդիպել անդեղ, իրան ընդունել, ես չգիտեմ այդ ուրախությունը, որտեղի արձագանքն է, ես չեմ պատվիրել այդ ուրախությունը, ես չեմ ասես, հիմա ուզում եմ ուրախը, ուրախանալու բան չկա, թե ոչ մի բան չկա ուրախանալու, բայց Սուրբ Հոգու մեջ եղած ուրախությունը ավելի ուժեղ է, քան թե աշխարհի ստանդարտը, և դու ոչ մեկին չես կարողանում ասես, որովհետև քեզ չեն հասկանա, ես էտի չեմ պատվիրել, և դա ինձանից կախված չի, դա կախված է Աստծուց, և ինքը տվել է Սուրբ Հոգու միջոցով, բում, գցեց քո մեջ, գիտես ինչի, որովհետև դու սիրում ես իրան, որովհետև դու հաղորդակցվում ես իրան, որովհետև դու մենակ ոչ թե դժվար ժամանակներն ես իրան հիշում, այլ դու միշտ իրա հետ ես, և ինքն էլ միշտ քո հետ է, և հիմա ես մի հատ վերջացնում եմ ու մի հատ հետարքիր բան կարտով, որտեղ հարցերը ծակում, դու կարող ես ինձ ասել, լավ, ես ուզում եմ, բա հիմա կոնկրետ ինչ անեմ, ես քեզ հիմա ասեմ ինչ անես, ես պատգամը պետք է ելք ունենա, ես միշտ ելք եմ տալիս, ես ուզում եմ քեզ ասել, թե ինչ է պետք անել դրա համար, ուրեմն երկրորդ Տիմոթեոս առաջի գլուխ 6-ից 8 համարները, հերթով կարդում եմ, Պողոս առաքյալը գրում է Տիմոթեոսին, ասում այդ պատճառով միտքդ եմ բերում, որ արծարծես Աստծո այն շնորհքը, որ քեզանում է իմ ձեռները քեզ վրա դնելու, դնելով,
իսկ ես իմ ձեռները որ դրեցի քո վրա, քո վրա մի հատ շնորհք եկավ, օծություն եկավ քո կյանքի մեջ, բայց ես ասում եմ, միտքդ եմ բերում, որ դու ունես այդ շնորհքը, որ դու ունես այդ պարգևը, որ դու ունես այդ օծությունը, որը քո ներսում է, բայց ես ուզում եմ, որ դու արծարծես։ Հիմա այս արծարծել բառը ես չեմ կարծում, որ մենք շատ ենք դա օգտագործում, ռուսերենում գրած է «էտի տակածնես», անգլերենում մի նոր թարգմանության մեջ գրած է «steer into flame», այսինքն ռուսերենում գրված է այդ կրակը, էտի թարգմանվում է ռուսերենով, այդ կրակը, այդ բոցը, ռաժեջ պլամյա, այդ բոցը վառես։ Պողոս առաքյալ ասում է, հիշեցնում եմ, որ դու քո ներսում, ցանկացած մեկին եմ հիմա ասում, քո ներսում շնորհք կա Աստծուց դրված, պարգև կա Աստծուց դրված, օրհնություն կա Աստծուց դրված, խաղաղություն կա Աստծուց, արդարություն կա Աստծուց, ուրախություն կա Աստծուց, բայց ասում է, քեզ հիշացնում եմ, որ դու էդի տաքացնես, որտեվ եթե դու չտաքացնես, էդի չի աշխատելու։ Ոչ թե ես մարդ օծություն ունեսի չունի։ Հովհանես ասում է, դուք բոլորդ ունեք օծություն, բոլորդ, ուղղակի ես մեկը տաքացնում է, ես մեկը չի տաքացնում, ես ինքս սառը մնացել է իր կյանքի մեջ, բայց ինքը ունի։ Գիտեք, շատ մարդիկ իրենց բջիջը, որ արդեն մեծանում են և ուզում են հետագայում երեխա ունենան ամուսնու հետ, իրենց բջիջները սառեցնում են։ Օրինակ, մի հատ երգչուհի կա ռուսական, Ալլա Պուգաչովա, իր բջիջները սառացրեց, դրեցին մառազիլկեն, չկար, ոչ երեխա կա, ոչ էլ, դրեցին այդ սառնարանի մեջ։ Եվ երկար տարիներ անցավ, դե ինքը երևի ծրագիր ուներ, հետո ամուսնացավ ինչ-որ մեկի հետ, հետո այդ բջիջները ընդեղից հանեցին, դրեցին ինչ-որ, չգիտեմ, ոնց արեցին, և այդ բջիջները դարձան երկու երեխա, հրաշք երեխեք են, որ այսօր նայեք, շատ սիրուն, լավ երեխեք են, ինչի շնորհիվ եղան այդ երեխեքը, բջիջները տաքացրեցին։ Հիմա քո ներսի եղած պարգևները սառած վիճակում է, դուք ասես ես ոնց տաքացնեմ, դրա համար ասում ամեն ժամանակ հոգով աղոթեք, կրակով վառվեք, հոգով վառվեք, ինչի համար, դու գիտեք, որ ես էստեղ աղոթում եմ, կրակ եմ արձակում, բան, դու գիտեք, ես դերասան եմ, որովհետև ես տենց եմ տաքացնում են ինչ, որի մեջը կա, դու էլ տաքացրու, որովհետև էդի սառը չի ուտվում, ինքը կա, բայց ինքը չկա։ Եվ Պողոս առաքյալ ասում է, դրա համար ասում է, այն որ դաշտը ձեռ եմ դրել քո վրա, ձեռնադրությամբ քո մեջ այդ Աստծո պարգևը, որ կա, հանկարծ չլինի, որ էդի չտաքացնես, որովհետև չի աշխատի։ Եթե շատերը մտածում, եթե ձեռը դրեցին, փոխանցվեց, ուրեմն ուզես, դու չուզես, ինքը պետք է այդ պարգևը աշխատի։ Պարգևը չի աշխատի, եթե դու իրան չտաքացնես։ Եվ շատերը ասում են, ոտ ինքը մարգարեացավ, ասես, որ դու ծառայող կլինես, ես լսել եմ էդի։ Եվ որ Քոլետը եկավ ստեղ, մարգարեացավ մի քանիսի վրա, հետո միգուցե այդ մարգարեությունները չիրականացան, և ինձ ասում են, ինքը մարգարեացավ, այդ մարգարեությունը չեղավ։ Դա Պողոս առաքյալը հետ ասում, ասում անես չլինի, որ այն ինչ, որ ես փոխանցեցի քեզ, էդի չաշխատի, որ դու անհոգ լինես և չտաքացնես, դրա պատճառով էդի չի աշխատի, Տիմոթեոս, Աստծո խոսքը ճիշտ է, պարգևը կա, մարգարեությունը կա, բայց դու անհոգ չլինես, որովհետև էդի չի իրականանա։ Լսեք, Աստծո խոստումները իրականանում է, երբ որ դու տաքացնում ես դա։ Օյ-օյ-օյ-օյ, օյ-օյ-օյ-օյ-օյ-օյ, ինչ դժվար է, ինչ լավ կլեր ավտոմատ, և մարդիկ մտածում են, եթե իմ կյանքում մարգարեացան, հեսա ես իմ գործերով կզբաղվեմ, մեկը Աստված ասել է, իմ կյանքում տենց ալնում, նիխտ նայն, նո, նետ, ոչ։ Ամեն։ Յոթերորդ համարը, որովհետև Աստված չտվեց մեզ երկչոտության հոգի, այլ զորության, սիրո,
զգաստության հոգին Աստված մեզ տվե, այդ հոգինը տվե, այդ երկչոտությունը, Տիմոթեոսը վիդիմը մի բան ուներ իր մեջ, ինքը լավ ծառայող էր, բայց ինքը չէր կարողանում տալ, ինչու մի բան կար, Պողոս Առաքյալին ասում է, լսի, մի վախեցի, մեծերին սիրով հանդիմանի, բայց իրենք նենց արա, ոնց որ քո քույրերն են, քո ծնողներն են, մեծահասակներն են, բայց քո իշխանությունը պահի, թող քո երիտասարդությունը չանարգեն, ինքը տենց մի բան ուներ, այսօր Տերը քեզ ասում է, մի ամաչի, Աստված մեզ ամոթի հոգին չի տվել, Սուրբ Հոգին եկել է, որպեսզի մեզ համարձակություն տա, ես փոքր ժամանակ, ես երկչոտ եմ եղել, ռեալ եմ ասում ձեզ, ես ամաչկոտ եմ եղել շատ, բայց հետո դարձա, այն որ ասում է, քո երեսը գայլախազի պես կանաբես, գնա աներես, Սուրբ աներեսներ, աներես չի նշանակում, վատ բան ես անում ու ամոթ չունես, էդի նշանակում է, քո երեսը ընես պինդ եմ անելու, որ դու չամաչես Սուրբ բաներ անելուց, ամեն, ուրեմն, ութերորդը, ուրեմն, Պողոս Առաքյալը ասում է, եթե ուզում ես այդ ամեն ինչը քո մեջ գործի, եթե դու դա տակացնես, եթե դու ուզում ես քո կյանքի մեջ պարգևներ գործեն, ուրեմն, ասա ուրեմն, հիմա ինչ ենք մենք անելու, ուրեմն, ամոթ մի համարի մեր տիրոջ վկայությունը, ահա, ուզում ես տակացնես, եղածդ մեջը եղած ուրախությունը, խաղաղությունը, արդարության զգացողությունը, պարգևները, ուզում ես տակացնես, դուք ասես հա ոնց տակացնեմ, լսի քեզ մի բան ասեմ, խոսքի մեջ, աղոթքի մեջ և Տիմոթեոսն ասում է, լսի տակացնելու համար վկայի Աստծո խոսքը, պատմի մարդկանց Հիսուսի մասին ու քո մեջը կտականա Սուրբ Հոգին, ես Սուրբ Հոգին կսկսի շարժվել, երբ որ դու սկսես վկայես Սուրբ Հոգին կսկսի շարժվել եւ ինքը քո հետ կլինի միշտ, որովհետեւ դու վկայում ես, քեզ իմաստություն կտա, քեզ խաղաղություն կտա, քեզ համարձակություն կտա Սուրբ Հոգին, բայց եթե մարդը չի վկայում Հիսուսի մասին, ինչին է իրան պետք Սուրբ Հոգին? Սուրբ Հոգին տված է, որ մենք տակասնենք եւ տակասնելու համար, որպեսզի ինքը շարժվի, մեզ պետք է վկայենք Հիսուսի մասին, պատմի մարդկանց Հիսուսի մասին։ Եվ մի ամաչի, Պողոս Առաքյալը ասում է, ինձնից էլ մի ամաչի, երեխեք ինձանից մի ամաչեք, որ ես բեմի վրա ազատ եմ, պետք չի ամաչել ավակներից, որոնք Սուրբ Հոգու հետևից են գնացում, եկեք ամաչենք այն մարդկանց կողքը լինելուց, որոնք կրոնավոր են։ Եվ մենք ինձ նայում ենք որպես էտալոններ, գիտեք ինչի, որտև ինքը գալստուկ ունի, որտև դե ինքը խոմ Տիգրան եղբոր պես չի, ես բաց խոսում ա, երբ որ ինքը գալիս ա, սաղը Սիրան ասում ենք, բարեց խաղաղություն ձեզ, Տերորդնի ձեզ, ինքն է ցես գիրքը ձեռք ասում ա խաղաղություն, եւ երբ որ ինքը բարձրանում ա, ինքան հոգևոր ա, ինքը բարև չի ասում, ինքը ասում ա խաղաղություն ձեզ, ինքը խոմ ստեսություն չի ասում ես Տիգրանի պես, ինքը ասում ա մնաք խաղաղությամբ քույրեր եղբայրներ, ինքը անուն էլ չի տալիս է, չի ասում Գարիկ, ասում ա եղբայր, այսա հոգևորը, այսա Սուրբ Հոգով լցվածը, թե չէ ինչ է Դավիթը, հանել էր Դավիթ թագավորը, մայքեն ֆռռցնում էր տիրոջ առաջ, էդ ի՞նչ թագավոր ա, էդ ի՞նչ օծյալ ա, այն լուրջ ա պետք լներ, լսեք, լուրջ լրջության հետևը լիքը դևեր կան, ես չեմ կարդացել, ես կարդացել եմ Աստուքի խոսքում, որ Պողոս Առաքյալը բանտից գրածա, ուրախ եղեք, դարձյալ ասում եմ ձեզ, ուրախ եղեք, ինձանից սովորեք, բանտում նստած սաղիցդ ուրախ եմ, բայց ընդեղ չի գրած, լուրջ եղեք, կրոնավոր եղեք, չծիծաղակ, հումոր չպատմեք, դες բան չկա, ասենք էսի թեմա չի, որ մենք խոսանք, բայց ես ստիպված եմ խոսում, ստիպված, ուրախ եղեք, ազատ եղեք, գիտեք, մենք չենք տարբերվում մարդկանցից նրանցով, որ մենք կրոնավոր տերմինալոգիաներ գիտենք ու տերմիններով ենք խոսում, օրինակ երբեք բարի փոխարեն, այս ինչ հոգևոր տղա ասում ա, քավ լիցի եղբայր, որ այս ինչ հոգևոր այս, այս, ես չեմ կարա, այս ինքը, այս ուրիշ տղա է էլի, ես էլ ասում եմ, վաբշե, չի լինի տենց, դես հոգևոր չեմ, հոգևոր մարդը նայա, ով որ Սուրբ Հոգուն քաշում ա Սուրբ Հոգուց այն ամեն ինչ, ինչ որ իրա մեջ կա, եւ իրա կյանքը նայում ես, սրբության մեջ ա, ուրախության մեջ ա, կրակի մեջ ա, 60 տարեկան ալը կրակ ունի, 70-ը կրակ ունի, 80-ը կրակ ունի, ամեն,
Ինչի՞, որտեղ Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն կա։ Հալելույա։ Ասենք Պողոս Առաքյալը այդ ամեն ինչը գիտեր եւ ասում էր ուրախ եղեք։ Ձեզ նորից եմ ասում, բանտի մեջից ասում է ուրախ եղեք։ Ասենք ուրախությունը կապ չունի իրավիճակների հետ։ Սամվել ջան, խնդրում եմ իրավիճակների մեջ, հալելույա։ Գիտեք, կրոնը մոխիրը գրպանը մանա գալիս, ով որ հինուխտը գիտի հասկանում է ինչ եմ ասում։ Մոխիրը գրպանը մանա գալիս, որտեղ տխրություն կնի ցանի գլխին։ Այն ժամանակ որ տխուր են եղել, հանդեսները պատառել են, մոխիրեն ցանել գլխին, այդ սուքի նշան է, էլի։ Գիտեք, կրոնը միշտ ասում է, պատրաստ եղի տխրության, սաղ տխուր դեմքերով կրոնը գալիս է։ Լսին, ինչի ես տխուր, դու հավիտենական կյանք ունես։ Դե ես տխուր եմ, որտեվ ես հավիտենական կյանք ունեմ։ Մոխրի փոխարեն, Հիսուս ասեց, մոխիտո, սարը մոխիտո, մոխրի փոխարեն։ Ա հիմա մոխիտո կլներ, հալելույա։ Տխրության փոխարեն, ուրախության յուղ, լսեք, գիտեք ինչ է ուրախության յուղը։ Կա տուալետնի է վադա, ճիշտ է, ոնց է կոչվում, տուալետ դնող, տուալետն է վադա, և կա պարֆում, ուրեմ կա ուրախության տուալետնի յուղ, տուալետն է վադա, որ ցանում է շուտ անցնում է, փշացրեցիր տնից դուրս եկար, մի երկու ժամ է իր կյանքը, հետո մի քիչ քրտինք է գալիս, բան ինքը օպա մի անգամից փոխվավ, քրտինքը դից եկավ, իսկ պարֆումը ցանում ես յուղը, օպա, ոչ մի քրտին, ոչ մի բան, ու ինքը ուժեղ է, տակ Աստված տուալետներ վադա չի խոսալիս ուրախության, ինքը խոսք է տալիս պարֆում, յուղ, որ երկար է մնում քո վրա, ցանկացած ժամանակ քո վրա է, ասա հալելույա։ Պտտվի կողքին իդ մետ ատամները ցույց տուր, անկախ քանակից, անկախ քանակից։ Եկեք ոտքի կանգնենք, հալելույա։ Ասեք, սա իրականությունը։ Մենակ չասես, ես ինչ լավ էր այսօր, գնացինք ուրախացանք, լավ ժամանակ անցկացրեցինք եկեք։ Տես կա էլ լավ ժամանակ անցկացրեցինք, լավ ժամանակ լավ է, երկու ժամ էր չափ լավ է, գնացինք։ Լսի, մեզ դա պետք չի, կա բաներ, որ Աստված տալիս է, հավատքը, ազդեցությունը, ում հավատաս, նրանից էլ ազդվելու ես, մենք հավատում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, և ուզում ենք իրանից ազդվենք, մենք հավատում ենք Սուրբ Հոգուն, որ անձնավորությունը, և ուզում ենք իր հետ խոսանք, ընկերություն անենք, Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստուսերը, Սուրբ Հոգու հետ հաղորդությունը ձեզ հետ լինի, Պողոս Առաքյալն ասում է, ձեր հետ լինի Սուրբ Հոգու հետ հաղորդակցությունը, երբ որ հելնում ես առավոտը, մտածի իր մասին, աղոթի իր մասին, նվագի, երաժշտություն լսի, հերիքա հետ ռաբիզը քոքե, դրեք հոգևոր երաժշտություններ լսեք, փառաբանեք Տիրոջը, կտեսնեք, որ Սուրբ Հոգին կսկսի շարժվել, հալելույա։ Եկեք մարգարյանենք ու ասենք, որ մենք պտուղներ կբերենք Տիրոջ համար, արդարության պտուղներ, խաղաղության պտուղներ, ուրախության պտուղներ, թող այսօր լինի փոխանակություն, մենք այսօր թողնում ենք ամեն սուք, ամեն վախ, ամեն երկչոտություն Հիսուսի անունով, և վերցնում ենք արդարությունը, խաղաղությունը, ուրախությունը, երկայնամտությունը, ժուշկալությունը, եղբայրասիրությունը, սերը, համբերությունը, հավատքը Հիսուսի զորավոր անունով։